Սա մենք ստանում ենք ուրեմն բարարտայնյութը մաքուր թռչնախպի հումքով, այսպիսի ինքը կառուցվածք պետք է ունենա վերջում, որ երբ որ պատրաստ է լինում եւ ընդհանրապես հոտ պետքա չունենա։ Խոսքը հայկական արտադրության օրգանական պարարտանյութի մասին է, որը շուկայի մտել 2018 թվականին։ Համավարակով պայմանավորված արտադրությունը փոքրինչ դանդաղել էր, բայց հիմա երբ ներկրվող պարարտանյութը եռակի թանկացել է, մեծացել է տեղականի պահանջարկը։ Պարարտանյութը կիրառում ենք կոմպլեքս սնուցման ժամանակ որպես հիմնական սնուցում, տալիս ենք ծառերի մազարմատներին, հիմնականում տեխնոլոգիապես ինչ ենք անում, բացում ենք մերձբնային բաժակները, կիրառում ենք պարարտանյութը, ավելացնում ենք, փխրեցնում ենք հողը եւ հետո ապահովում հետագա ջրային սնուցումները։ Պարարտանյութը ներառում է ազոտ, ֆոսֆոր, կալիում եւ բոլոր այն միկրոտարերը, որ անհրաժեշտ են բույսի արագաճի համար։ Խանջյան գյուղի բնակիչ Կարապետ Խաչատրյանը տեղական պարարտանյութն առաջին անգամ օգտագործել է 3 տարի առաջ։ Զուգահեռ կիրառել է նաեւ պարարտանյութ արտադրող ընկերության միջատասպան հեղուկները։ Արդյունքից գոհ է։ Այս ծառը շատ ահավոր վիճակով էր, որ հիմա ստեղ ֆիքսեք, տեսեք, ինքը ծառի կեսը արդեն չորացել է լրիվ, ինքն էլ շատ վատ վիճակում էր, լրիվ վերակենդանացած վիճակ է հիմա։ Բացարձակ հիմա օգտագործած չի ստեղ, լրիվ օրգանական է։ Այս արդեն 3-րդ տարին է։ Կոնկրետ ընդեղ ունենք, տեսեք, այգիա, ծիրանենիա, բայց մշակվում է քիմիաներով լրիվ։ Լրիվ քիմիաներով է մշակվում, բայց ինքը Սենց ասեմ, ընդեղի բերքը, ստեղի բերքը, որ նայեք ծառերի իրագույնային առումով էլ ասենց անզեն աշկով երևում է։ Հացիկցի Արմեն Խաչատրյանն էլ ծառերի եւ մշակաբույսերի մի մասը սնուցել է օրգանական, մյուսը քիմիական պարարտանյութով։ Ասում է, էկո պարարտանյութի օգտագործման ռիսկը մեծ էր, բայց արդարացված։ Անցած տարի ես մի անգամ դզի դեմ այդ բանի մեջ չեմ բուժել։ Ոչ մի, այսինքն միջատի խանգարում չի ելել։ Իսկ այն տեղը, որտեղ որ չեմ արել, այդտեղ շատ վատալ է բույսիս վիճակը ու շատ քիչ էլ բերք եմ հանել։ Հողագործը ծերացող ծառերը նորերով փոխարինելու, իսկ այգին ընդարձակելու մտադրություն ունի։ Տնկիները, որոնք աճեցնում են նոր տարածքում դնելու համար, եւս սնուցում է հայկական պարարտանյութով։ Աճի տարբերությունը արդեն ես տեսնում եմ, որ ինքը շատ առողջ ու լիարժեք արդյունք է ստանում։ Արտակ Կարապետյանի 3 տարեկան կերասենիներն էլ այս տարի առաջին բերքը պետք է տային, բայց ծառերի մի մասը սկսել է չորանալ։ Ֆերմերը այգին վերականգնելու համար դիմել է հնարավոր բոլոր միջոցներին, չի օգնել։ Որոշել է կտրել ծառերը, ընկերները խորհուրդ են տվել չշտապել եւ այգին սնուցել միկրոտարերով հարուստ պարարտանյութով։ Քիմիայով ինչ ախտս արել եմ, չկարացա բայ, չորանում է սկսել է, երևում է, հատերով գնում է, հիմա օրգանականով եմ փորձում։ Համալիր սնուցման, այսինքն միաժամանակյա բուժման եւ պարարտացման դեպքում վերքատվությունն աճում է 50%-ով, ասում է պարարտանյութ արտադրողը։ Ի տարբերություն քիմիականի, որի 1 պարկի շուկայական գինը 20,000 դրամ է, իսկ 1 հեկտար հողը սնուցելու համար մոտ 1 միլիոն դրամ է ծախսվում, օրգանականի 10 պարկն արժե 21,000 դրամ, իսկ ծախսը մոտ 450,000 հեկտարի հաշվով։ Հայկ Պետրոսյան, Լուրեր։